one and then. Okay. First type of worldview Առաջին աշխարհայացքի տեսական was just the ordinary everyday. սովորական ամենօրյաներ, You can even call it the experiential. որը nույնպես անվանում ենք փորձառական, The second one was the mystical or magical. երկրորդը միստիկ կամ կախարդականներ, And the third one երրորդը is the religious. կրոնական։ Religious worldviews Կրոնական develop աշխարհայացքները within a ձևավորվում group, a են religious group. of some կրոնական kind. խմբի մեջ։ The mystical and the Միստիկը, ordinary առողջացային եւ սովորականը involve groups, ներառում են խմբեր, but they're not Right. formal groups. They're իրենք ֆորմալ informal խմբեր, groups. ոչ ֆորմալ խմբեր են։ This is some kind of semi-formal or formal religious group. Այսը ֆորմալ կրոնական խումբ է And the teachings build up over time. եւ այս ուսուցումները ժամանակի ընթացքում են ձևավորվում։ Religious worldviews tend to become more complicated over time. Կրոնական հավատները ժամանակի ընթացքում աշխարհայց քարոզիչը ժամանակի ընթացքում ավելի բարդանում են։ Because you have original ideas, Դա ունենք օրիգինալ գաղափարներ, and then over time you have եւ ժամանակի interpretations ընթացքում of դրանց those ideas, մեկնությունն ավելացում է and then գաղափարների you have new ideas. եւ հետո կան նոր գաղափարներ։ And it basically exists as religious Այն doctrines and գոյություն ունի traditions. որպես կրոնական վարդապետություններ եւ ուսուցումներ։ And the group says this is what you should believe, Ում ասում է սրան պետք է հավատաք and this is how you should live. եւ այսպես պետք է ապրեք։ The main authority is religious books, Հիմնական իշխանությունը կրոնական գրքերն են եւ կրոնական առաջնորդները։ and it depends on the religious group, Այն կախված է կրոնական which խմբից, is more important, որն է ավելի the կարևոր՝ books գիրքը, or the individuals. թե անձերը, առաջնորդները։ You can have a Կարող guru, Ունենալ that is գուրու religious leader, կամ կրոնական առաջնորդ, and during his lifetime he doesn't write anything. իր կյանքի ընթացքում ոչինչ չգրի չի He անում, just says things. ոչ ինչ որ բաներ է Everybody ասում, accepts it. եւ բոլորը ընդունում են դա։ And then you have others Հետո կան ուրիշներ, where, like it's a Christian or քրիստոնեության մեջ Judaism կամ հուդայիզմում or Islam, կամ իսլամում you have a key religious book, ունեք շատ կարևոր կրոնական գիրք, and then everybody's supposed to go back to that book. to որը understand. պետք է այդ գրքին հիման հասկացողության համար։ In Hinduism, there are Hinduism. books. Գրքեր կան, In Buddhism, there are also books and բուդդիզմում traditions. նույնպես կան գրքեր եւ Buddhism is ավանդույթներ, far less structured. բայց բուդդիզմը շատ ավելի քիչ է կառուցված։ It's transmitted through formal and informal uh, religious instruction. Փոխանցվում է ֆորմալ եւ ոչ ֆորմալ կրոնական ուղղացույցներով, But in that religious group, there's բայց այս context. կրոնական that has to խմբի be մեջ passed կա on. բովանդակություն, որը որ պետք է փոխանցվի։ Okay. Հաջորդը The next one is the examples of this, and let me go back to that. սրա օրինակներ բերենք Judaism, հուդայիզմը, Islam, իսլամը, Christianity, քրիստոնեությունը, Hinduism, հինդուիզմը, Buddhism, բուդդիզմը, the classic world religions fall into this. դասական, ուրեմն աշխարհային կրոնները այս կատեգորիայի մեջ կարող ենք ներառել, But բայց over time, ժամանակի ընթացքում there are subgroups that branch off. կան have a little խմբեր, bit որոնք որ ավելի ուրիշ աշխարհայացք ունեն, ուրիշ կերպով են նայում սրան։ Next one is the philosophical Հաջորդը world. փիլիսոփայական աշխարհայացքն է։ This usually shows up in Սա սովորաբար տեսնում ենք philosophical schools, փիլիսոփայական educational դպրոցներում, institutions, ուսումնական հաստատություններում, discussion and reflection. զրույցով կամ խորհրդատվության միջոցով։ The Epicureans and Stoics Էպիկուրյանները եւ ստոիկները Աթենքում օրինակի have համար philosophical worldview. ունեն փիլիսոփայական աշխարհայացք։ And typically Եվ որպես there are կանոն great teachers that appear կան periodically. մեծ ուսուցիչներ, որոնք ժամանակ առ ժամանակ հայտնվում The են way that they see life եւ ինչպես որ իրենք են And how they տեսնում think about կյանքը life. եւ ինչպես են մտածում կյանքի մասին, becomes the worldview of their followers. դառնում է իրենց հետևորդների աշխարհայացքը։ Now, philosophical worldviews Փիլիսոփայական աշխարհայացքները tend to change quite a bit over time. ժամանակի ընթացքում այսպիսի հապատություն են There'll փոփոխվել։ be elements that are repeated, Կան որոշ էլեմենտներ, որոնք կրկնվում են, and there tends to be a lot of diversity. բայց նաև կա շատ բազմազանություն։ The Epicureans and Stoics didn't agree. Էպիկուրյանները եւ ստոիկները շատ բաներ շուրջ համաձայն չէին։ Modern groups of philosophers, you have all Ներկայից kinds of different- փիլիսոփան and իրարից sometimes շատ they don't agree տարբերվում with են։ each other at all.
Եվ շատ ժամանակ ընդհանրապես իրար հետ համաձայն։ And it can change. Դա կարող է փոփոխվել։ There are many elements of modern psychological theory Ներկայիս հոգեբանական թեորիայի շատ կետեր started out in philosophy. Փիլիսոփայությունից են սկսել։ The four classic temperaments. 4 այդ բաները խառնվածքները կլասիկ։ Գիտեք որոնք են դրանք։ What are they? Որոնք են։ Okay. That categorization was not developed by a psychiatrist, not by psychologist, Հոգեբան չի, որ but by an ancient philosopher. Փիլիսոփաներն են սա And so նշանակել։ really, psychology Հոգեբանությունը appeared out of philosophy. Փիլիսոփայությունից է դուրս In the ancient եկել։ world, there was no psychology. There was Հին only աշխարհում philosophy. միայն փիլիսոփայություն կար, հոգեբանություն And չէ։ now philosophy sounds too stuffy. Եվ հիմա շատ So we have դժվար է psychology. հնչում փիլիսոփայությունը, պես որ ունենք հոգեբանություն։ Although psychology has its own unique Sure, dimensions, sure. but really, it's kind of like jazz and blues and rock. Once or just Fred has a question. Yes, please. I forgot already. What about the question four that- types of this four Oh, the types of the four classic temperaments. Um, Yes, four classic temperaments. Those developed in philosophy. փիլիսոփաներն են զարգացրել։ But here, Բայց այստեղ the the main authority հիմնական is իշխանությունը human thinking. մարդկային մտածելակերպն է, մտածողություն։ In the everyday one, Ամենօրյայի մեջ the main authority is experience. հիմնական իշխանությունը փորձառությունն է։ In the mystical, Առողջվածայինում the main authority is mystical or Հիմնական magical իշխանությունը experience. առողջվածային կամ միստիկ ինչ որ գիտությունն է։ In the philosophical, it's your mind. Փիլիսոփայականում դա քո միտքն է։ So Այսինքն at times you will have in one and the same society, միևնույն հասարակության մեջ people that have a more mystical worldview, կարող են մարդիկ ովքեր and ունեն others շատ that have a more միստիկ philosophical. եւ մարդիկ ովքեր ավելի փիլիսոփայական աշխարհայացք ունեն։ And what was really funny to me was Եվ ինչն էր իմ համար ծիծաղելի այն էր, որ the Soviet Union did Soviet not Union want to suna- admit չէր ուզում ընդունել, that many of the nations in the Soviet որ Union had a այդ mystical սովետական worldview. միության շատ azգեր ունեին հենց միստիկ Because the աշխարհայացք։ mystical worldview assumes the supernatural exists. Այն ենթադրում է, որ գերբնականը գոյություն ունի։ And it was an atheistic regime. Սա աթեիստ ռեժիմ էր։ So they tried to use a philosophical Սա version. իրենք փորձեցին օգտագործել փիլիսոփայական մոտեցում։ But the funny part was, Բայց or the այդ sad քիչ part բանը was, կամ տխուրը այն էր, որ there were occult mystical centers all over the Soviet Union. ամբողջ սովետական միության մեջ կային օկուլտական միստիկ ինչ որ կենտրոններ։ And every main leader of the Soviet Union, from Lenin to Gorbachev, Լենինից մինչև Գորբաչովը had ամենը occult advisors. իրենք ունեն օկուլտական There's no խորհրդաններ, չկա Աստված, But I believe in the occult. բայց ես օկուլտին հավատում եմ։ One of my former students tried to plant a Nachdem church in son one of nog those steeds former occult centers. Այս In Ukraine. օկուլտական կենտրոններից մեկում եկեղեցի էր ուզում բարձրացնել Ուկրաինայի։ The city's name literally translated Yeah. means demons. Այդ քաղաքի անունը նշանակում դևեր, It was very այսպես է good թարգմանում։ Because with all դժվար that տեղ է։ occultic history, Այդ ամեն օկուլտական պատմության հետ մեկտեղ there were definite elements of spiritual warfare. հոգևոր պատերազմի շատ էլեմենտներ կային այս գործընթացի մեջ։ Now, this philosophical is more Փիլիսոփայականը organized typically. ավելի կազմակերպված է որպես կա։ Especially today, you'll have Մանավանդ այսօր մենք philosophy ունենք faculty, փիլիսոփայության you'll ֆակուլտետ, have organizations that publish կազմակերպություններ, papers որոնք and all this kind of thing. թղթեր եւ նմանատիպ բաներ են ուրեմն հրատարակում։ Ancient philosophy was not as Հին organized. փիլիսոփայությունը այսքան է It was կազմակերպված passed չէ։ more from a teacher to his disciples. Ավելի շատ ուսուցիչը փոխանցում էր իր But աշակերտներին, modern tends to be բայց passed more ներկայինը through ավելի շատ education. փոխանցում է կրթական հաստատությունների միջոցով։ But it also comes up in popular form. Բայց նաև տարածվում է What's այսպես happened is այսպես է տեղի ունենում popular psychology and popular philosophy tend to merge. այս պոպուլյար փիլիսոփայությունը եւ հոգեբանությունը իրար հետ են միանում։ Okay. Next one is the scientific worldview. Հաջորդը գիտական աշխարհայացքն է։ This Սա
has become very popular դարձել է շատ տարածված since the time of the Enlightenment. այդ do you know what the վերածննդի enlightenment is? դարաշրջանից վերածննդի վերածննդի Yeah. is the 17th century. Yep. Ահա Actually, no, before that. Իրականում շատ դրանից Before առաջ that. Because the Enlightenment occurred before the Reformation. որովհետև ռեֆորմացիայից առաջ է տեղի ունեցել So, roughly, you were in the ballpark. 17th century would be 1600s, right? yes 16 հա Yeah. ճիշտ ես ասում It's a period of time մի ժամանակ է when երբ people suddenly became more interested again մարդիկ in հետաքրքրված languages դարձան հին and ancient լեզուների philosophy and հին all of this. փիլիսոփայության và ամենչով But coming out of that, բայց այդ ամենից դուրս գալով there was a lot more emphasis on the human mind, շատ ավելի շեշտադրություն կար which is մարդկային renewed մտքի վրա philosophical view, որը վերակենդանացրեց time, փիլիսոփայական because տեսակետը բայց of ժամանակի ընթացքում the rising of technology, տեխնոլոգիայի բարձրանալու steam պատճառով engines, trains, etc. շարժիչներ գնացքներ եւ այլն You had coming into that a more mechanical Așa aspect. մեխանիկական ասպեկտ եկավ So you had people going back and they were Մարդիկ հետ էին studying գնում how did they build the pyramids, how did they use all this other stuff. բանկեր ստեղծում եւ նմանատիպ ինչ որ It բաներ developed it normally develops in a particular area of science. եւ որպես կանոն սա գիտության կոնկրետ ինչ որ մի տեղում է զարգանում Geology to biology to physics. աշխարհագրությունից մինչև կենսաբանություն մինչև ֆիզիկա But originally this was tied more with what's բայց called hard այդ sciences. կապված էր sense կոպիտ կոշտ More գիտություններ like mathematics, physics, մաթեմատիկա ֆիզիկական biology, դեպքերի գիտություններն experimental. այն բաներ որտեղ որ կարող ես էքսպերիմենտներ անես However, in time, ժամանակի ընթացքում this worldview այս աշխարհայց developed into what's called the humanitarian sciences of the soft science. հումանիտար կամ փափուկ History, of գիտություններ course, history's always been around, but պատմություն մեջ տեղել է psychology, psychiatry, those kinds of sciences. հոգեբանություն, հոգեբուժություն նմանատիպ գիտություններ The scientific worldview գիտական աշխարհայացքը works from a particular paradigm աշխատում է որոշակի պարադիգմայից and with some very distinct եւ շատ presuppositions. հատուկ ենթադրություններից ելնելով One of those presuppositions այդ is ենթադրություններից մեկն է there are no unique events. չկան ոչ մի յուրահատուկ իրադարձություններ If something happened once, եթե ինչ-որ բան տեղի ունեցավ մի անգամ կրկին or տեղի it didn't ունենա happen first. կամ ընդհանրապես առաջ անգամ էլ տեղի If չունեցավ you make a scientific discovery, եթե դու գիտական using a certain հայտնաբերում procedure, ես անում որոշակի գործընթաց and I use the same օգտագործելով procedure, եւ ես էլ օգտագործում նույն ես պետք է ունենամ նույն արդյունքը there's also նաեւ կա a causation or an order. պատճառ կամ կա ինչ որ If հարթականություն you do this, եթե and անում ես this, ինչ որ you'll բան եւ always սա get this. սա ապա կստանաս սա Or if you got this, you Կամ need to եթե look ունես backwards սա and you պետք have է to have this and this because SS ունենալ որովհետեւ դրա հետևանքով սա է անում it has tended to become over time ավելի հակված է ժամանակի ընթացքում դառնալ a popular view among Տարածված materialists. տարածված տեսանկյուն մատերիալիստների մեջ ովքեր չեն հավատում It's not to գերբնականին say that all scientists don't believe in the supernatural. Եմ ասում որ բոլոր գիտնականները չեն հավատում գերբնականին The interesting thing is հետաքրքիր բանն այն է որ often the more complex the science becomes, հաճախ ինչքան ավելի կոմպլեքս է the դառնում more apt the գիտությունը person is to believe in the supernatural. այնքան ավելի շատ է մարդը հակված հավատալու The գերբնականին guys that study atomic physics, այն մարդիկ ովքեր ատոմային ֆիզիկա են սովորում they run into things they can't explain. իրենք բաներ են հանդիպում որ չեն կարող բացատրել Because everything should work mechanical, it's here, Yes. it's here, մեխանիկայորեն ամեն ինչ You ասպես get down to ասպես that պետք է level, աշխատի եւ այս and մակարդակին this ես is here, հասնում it's here, and it's here, and it's here. ստա չգիտեմ ինչ անել There's a randomness to this order, պատահականության and սկզբում they even have this one thing that some of them call the God Yeah. particle. իրենք ունեն որ ասում են աստվածային The մաս lower the level of science, the more it's you do Ինչքան this, you ավելի do this, you do this. Okay, The higher when it becomes ցածր է much more մակարդակը theoretical, երբ որ ավելի բարձր է ավելի trying թեորետիկ to է explain դառնում black holes and string Փորձում է theories and all this ասած stuff. You սև just say really խորհուրդները hard. բացատրես այս բոլոր վատ չէ The more- դժվար բաները the more difficult things ինչքան they ավելի look at, բարդ բաների են սկսում նայել the more they realize the այնքան human ավելի շատ brain, են հասկանում որ մարդկային ուղեղը scientific experimentation, observation, բոլորս էքսպերիմենտները գիտական can't answer all the questions. իրենք չեն կարող բոլոր հարցերին պատասխանել
And even some that formerly believed in the Big Bang are going, well, what caused the Big Bang? Որոշները որ հավատում են մեծ պայթյունն ասում են լավ, բայց It's purely ինքն է chemical process. մեծ Evolution պայթյուն theoretically առաջացրած is in this worldview. Էվոլյուցիան տեսականորեն մտնում է այս աշխարհայացքի In մեջ։ reality, it's more of a philosophical Իրականությունում դա position, ավելի շատ or փիլիսոփայական philosophical assumption than it is a scientific ենթադրություն է, քան թե գիտական եզրակացություն։ If it was purely scientific, it would have Եթե to be մաքուր dependable purely upon գիտականություն observation. լիներ, դա պետք է դիտարկումներով հնարավոր լիներ պաշտպանել։ But no one has documented the Բայց macro ոչ ոք evolution մակրո էվոլյուցիան ցույց չի տվել։ where a frog becomes Երբ գորտը դառնում է a dog. շուն, You see changes in dogs, շների մեջ փոփոխություն you see տեսնում են, changes in fish, ձկների մեջ but են you don't տեսնում, see fish բայց շատ to տեսնում frog, ձուկը դառնում է գորտ ինչ որ ուրիշ բան։ and you don't see, you Yeah, don't, check you that have now. theories that dinosaurs become Ունենք birds, թեորիաներ, որ but դինոզավրերը nobody's ever թռչուններ են found a դարձել, dinosaur. բայց դինո թռչուն ոչ մեկ չի տեսել, դա ուղղակի տեսություն։ And they believe their theories as much as we Evident. believe the Bible. Հավատում են իրենց թեորիաներին այնքան ինչքան մենք Աստվածաշնչին։ It's based upon theories Այս ամենը հիմնված է տեսությունների վրա, that are հիպոթեզների, tested through experimentation. որոնք որ փորձում են փորձարկումներով։ And this is spread through Sa- educational institutions, Կրթական հաստատությունների միջոցով է scientific and տարածվում, popular literature, գիտական եւ տարածված գրականությամբ եւ նույնիսկ պոպ կուլտուրայով, պոպ մշակույթով։ even Նույնիսկ sociology սոցիոլոգիան uses օգտագործում է that kind of formula. Do this, do this, do this. այս բանաձևը արասա, արասա, արասա։ We know this exists, Մենք գիտենք որ սա գոյություն ունի, հիմա նայենք թե ինչն է առաջացրել սա։ and if we find this happening Եվ here եթե and մենք here and գիտենք here, սա տեղի ունենում ստեղ, can we find those same causes? արդյոք կարող ենք նույն պատճառներին հետ գնալ։ But Բայց even in the Նույնիսկ or hard sciences, ավելի կոշտ բաների մեջ, գիտությունների մեջ, ավելի տեխնիկական գիտությունների մեջ, ասես ասենք, they're still dealing with a lot of assumptions. իրենք and- ավելի շատ իրենք դեռ գործում են թեորիաների եւ ենթադրությունների հետ։ Now, for years, Christians tried to take biblical truth and squeeze it into Քրիստոնյաները the փորձել են scientific model. վերցնել աստվածաշնչյան ճշմարտությունները եւ մտցնել սա այս գիտական մոդելի մեջ։ But there are elements in the biblical witness that don't fit this paradigm. Բայց աստվածաշնչի մեջ կան բաներ, որ այս պարադիգմայի մեջ ուղղակի չեն մտնում։ In the Bible, there are unique events. Աստվածաշնչում կան յուրահատուկ There's only one իրադարձություններ։ flood. Կամ միայն մի ուրեմն մի համաշխարհային ջրհեղեղ, There's only one virgin birth. կամ միայն մի կույսից There's only ծնունդ, one resurrection. կամ միայն մի of Jesus. հարություն Հիսուս Քրիստոսի։ There's only going to be one judgment at the end of time. Աշխարհի վերջում լինելու է մի դատաստան։ There was only one man and woman in the very Գոյություն beginning. ունի միայն մեկ կին եւ տղամարդ ի սկզբանե։ And Եվ this assumes սա ընդհանրում է, that որ the world is ruled by աշխարհը physical laws կառավարվում է ֆիզիկական օրենքներով, that can never be broken. որ երբեք չեն կարող կոտրվել։ Miracles by nature are a breaking of physical laws. Հրաշքները իրենց իսկ բնույթով շրջանցում են ֆիզիկական օրենքները։ Now, a mystical person has no trouble with miracles, Միստիկ մարդը ոչ մի խնդիր չունի հրաշքի հետ, but a purely scientific բայց մաքուր գիտնական and a philosopher might look skeptically փիլիսոփան at it. այն սկեպտիկ կերպով նայել, But you can be a mystical philosopher. բայց դու չես կարող լինել միստիկ փիլիսոփա։ And if you're back there in the ordinary, everyday stuff, Եթե ամենօրյա բաների մասն ենք խոսում, Grandma said there's miracles. տատիկը ասում է հրաշքներ կան, So we're dealing with a variety of these worldviews. մենք պետք է գործ ունենանք այս աշխարհայացների տարբեր Okay. տեսակների Let's հետ։ list our ones again for us, and then you have to tell me Emma. about Armenian. Կրկին Okay, սրանք first up, թվարկենք, ordinary, somebody who's իսկ ունենք ամենօրյա, ordinary, got it? You're ordinary, okay? դու You're not ամենօրյա, ordinary, but you're the ordinary world. սովորական ամենօրյա աշխարհայացքում Tibuni ես։ Pali, Tini, Obiknamini. Okay, you're the mystic. You're the Դու Mr. Mystic. միստիկն ես, Mr. Mystic։ Can you remember that? You're mystical. Կհիշտես, կհիշտեսա, You're every day. դու ամենօրյա ես, Okay, David, you are religious ես կրոնական եմ, and you are philosophical, փիլիսոփայական ես, and I am scientific. ես էլ գիտական։ Okay,
Now, what I want you to do, Այդ լավ, ինչ եմ ուզում անել։ ordinary, Սովորական, mystical, միստիկ, right? չէ, Okay, religious, կրոնական, philosophical, փիլիսոփայական, okay, գիտական։ we're gonna put the most prevalent up here. Հիմա ամենատարածվածը այստեղ կգա։ That you think more people in Armenia have than anybody else. We're Հայաստանում gonna put the least prevalent back here. եւ ամենաքիչը այստեղ է լինելու, ամենաշատը ոնց որ So հասկացաք, if the Ստիվանից մինչև այստեղ։ is the most prevalent, we put it in there. Եթե What's number one? սովորականը ամենօրյան ստեղ է, ուրեմն դու կանգնում ես այդտեղ։ Okay, ordinary, everybody Yeah. has this to some degree. Okay, what's number two? Երկրորդ համարով որը կլինի։ Is that like the traditions and everything? This is all you base your whole life on experience. and Անցել քո tradition. կյանքի փորձառությունը, քո ավանդույթները, այդ ամեն ինչը։ Okay, number two, mystical, Երկրորդ համար։ religious, philosophical. Փիլիսոփայական, գիտական, միստիկ, թե կրոնական։ Միստիկ, ստիմա կրոնական, որովհետև փիլիսոփայականը we're thinking between philosophic, right? Now, if you think there are two that are close, we just put our two people side by side, okay? They're tied. So if I'm hearing you right, you're thinking mystical and philosophical. Or religious and philosophical. Okay, so let's put our mystical and mystical right here, okay? Stay there. Religious, mystical, Religious and philosophical. philosophical. Okay. Oh, mystical's not with religious or is with religious? No, mystical is less philosophical. Okay, mystical, come here. And I am scientific. Sure? No. No, I'm it's not just, it's gonna be my, so that's going to be my response. Ah, okay, okay. Scientific better correct. I'm questioning whether philosophical should be here or mystical should be here Yeah, same. because of the apostolic church. I would say, it's every day, then it's religious, then Okay. it's mystical, Uh-huh. then philosophical, and then. Okay, let's try and see if we realize it. Okay, come back here. Mystical. It's scientific, it's super scientific. Yeah, it's pseudoscientific. Yes. Yeah. Let me ask you this. And you're going to senses. We lined them up, 1, 2, 3, 4, or you guys maybe you're tired. Back there. What if we're talking about people over 50? I'm first. You're first, okay? Go ahead. You're the mystical. It's probably, well, mystical and this may be tied. Yeah. Because they're the people with all the advice. Now, let's talk about university students. Do I get moved up? I'll be the first one, you and me. We're I moved up. guess. Because that's supposed to talk good. Mhm. Okay, you sit down. But I hope you're seeing different age groups will have different mixtures of these. Now, Հիմա, I know you think that's just theory. գիտեմ որ մտածում եք սա ուղղակի տեսություն է։ Now, remember what I said. Հիշեք ինչ եմ ասում։ You have to know who you're talking to Դուք know how to պետք է talk. իմանաք ում եք խոսում, որպես իմանաք թե ինչպես եք խոսում։ If you're Եթե դու, we have an invisible lost person right here, եթե մենք ունենք այստեղ մի անհավատ կորած մեկ կանգնած, որ ինչ ենք տեսնում, Joe number 2. սա ջո համար երկուստ։ And he is a Եվ mystic, նա միստիկ է, but he's a religious. Oh, you're mystic. right? his mystic։ Okay, he's a Now- mystical. Միստիկ, սովորական միստիկ է։ Ամենօրյա միստիկ է։ But I think he's a Բայց philosopher. ես մտածում եմ փիլիսոփայական է։ So I come to him with You can ask all of my more notes than on one. apologetics. Ապոլոգետիկ է նշումներով իրան։ He's going, what? Ահա, I don't understand this. չեմ հասկանում։ How's that help me milk a cow? Հենց ինչպես է ինձ օգնում կով Doesn't make կտալ։ any sense. Չի օգնում։ Or Կամ he's a philosophical Philosopher. scientific, փիլիսոփայական, գիտական, and I start trying to use very relational terms. հարաբերական talk բառեր about օգտագործեմ, personal relationships խոսեմ with Jesus. անձնական հարաբերությունների մասին, And he's saying, show me how I can know there's a God. Սոստո ինչպես կարող եմ որ Աստված կա։
Or Կամ I'm assuming this poor ես guy, ընտրում եմ այս խեղճ տղեն, he's rare. ես You don't exist very often. ես այդքան էլ հաճախ գոյություն չունեմ, And you're assuming ու ենթադրում ես կամ ես փոքր հովսը has no հոճողը biblical knowledge, չունի ոչ մի աստվածաշունչ չեն գիտել, never goes to church, երբեք չի գնում եկեղեցի, drinks vodka all the time. ամեն օր արող ա խմում, He almost became a priest. գրեթե դարձել է քահանա, He studied 3 years այս տղան 3 տարի սովորել in է a training center for apostolic priests. առաքելական եկեղեցու ճեմարանում, But then he decided he didn't want to become a priest. բայց հետո որոշեց որ չի ուզում դառնալ So քահանա, he knows the traditions of the apostolic գիտի church. առաքելական եկեղեցու ավանդույթները, գիտի աստվածաբանությունը առաքելական And I եկեղեցու, want to treat him like a philosopher. եւ ես ուզում եմ իրան վերաբերվել որպես փիլիսոփայի, If he likes philosophy, maybe okay. ինքը սիմա փիլիսոփայություն էլի նորմալ But է, I need to know what's his level of religious knowledge. ինչքան է իր կրոնական իմացության մակարդակ եւ So փորձառություն, you have to I այսինքն present այս these to you բոլոր բաները ներկայացնում so եմ they can help ձեզ, you have a filter ֆիլտր կարողանաք ունենալ and to help you think through եւ մտածեք այս բաները շուրջ ու who am I վերլուծեք talking to, թե ում հետ եմ խոսում ես, and even who am I Yeah, discipling in nuynes. the church. ում եմ ես աշակերտում եկեղեցում, We have a difficulty in our discipling process. մենք մեր աշակերտության process-ում It's դժվարություն getting ունենք worse with every day. եւ ամեն օր ավելի դժվարանում բարթանում են, Philosophers and religious people, փիլիսոփաներ եւ not կրոնական always, but they մարդիկ, often like to ոչ read. միշտ, բայց շատ հաճախ իրենք սիրում են կարդալ, Mystics and everyday people, միստիկները եւ ամենօրյա մարդիկ այդքան էլ չէ, we've got an ordinary mystic ինքը սովորական միստիկ, gets saved, ինքը փրկվում է, and we say, we want to help you ինքը grow ասում է, spiritually, ուզում ենք որ ավելի հոգեորապես աճես, but you need to read պետք է կարդաս this book այս գիրքը and answer the questions, եւ այս հարցերին and it will take you an պատասխանես, hour a day. ու մի ժամ ամեն օր տրամադրես սրան, Will he do it? կանեն դա, He's not read a book since he graduated from high school. ահա ավակ դպրոցը ավարտելուց հետո գիրք չի He's կարդալ, not supposed to do it. չի կարդալ, չի անել, So I may have to come back and say, մին գուցե պետք է կամ եղա ասեմ, լսին, I want you to listen to these 4 այս podcasts, 4 ոդկասթները, and then we'll talk about it. հետո դրա մասին կզրուցենք, Unless he lives in the village and doesn't understand. յուղում anything. ամենական չգիտի, But he's more ոդկասթը ինչ է, ինտերնետը ինչ է, բայց ավելի հավանական է, որ ինքը կանի դա, Well, that's not as spiritual. հոգևոր չի, Reading is more spiritual. than կարդալը listening. ավելի հոգևոր է, քան լսելը, The vast majority of the people in the early church մարդկանց do not մեծամասնությունը read առաջի եկեղեցում չեն կարողանում But գրել they կամ became կարդալ, բայց իրենք հոգևոր by են, listening. լսելով, So we have to, well, Է, we're going to start with the book of John. մենք Հովանեսի գրքից ենք սկսել, Okay. Yeah. From which one of these backgrounds is John better? որ background-ի համար է Հովանես ավելի լավ, Or maybe կամ մի Matthew, գծվե Մատթեոսը, but probably John. բայց Հովանեսը ավելի լավ, Or maybe John over here because կամ Հովանեսը իրան որ տոնը խորը մտքեր, you may not like John's simple language. բայց միգուցե իրան ինքը չհավանի Հովանեսի պարզ լեզուն, Was a doctor. Ղուկասը բժիշկ էր, He's kind of a midway. Yeah, he's me over here. մեջտեղում է, You can use him with me. իմ հետ կարաս So you kind of go, oh, okay. You ինքը get ասում, Mark. դու Մարկոս ես վերցնում, You're going to like Mark. Մարկոսը կհավանես, Because immediately, միանգամից, and you're going to love it. ու քեզ դու կգա դա, And so we kind of think through այսինքն մտածում ենք սրա շուրջ, what kind of mixture is this? ինչպեսի խաղաղնուրդ What's the best հաստա, way to work it? որն է լավագույն կերպը աշխատելու այս If you try to do the same thing with Եթե փորձում եք everybody, նույն բանը անել բոլորի հետ, you will wind up serving very few people. դուք շատ քիչ մարդկանց ծառայություն արած You կլինեք, have to be willing. You have a general approach մենք ընդհանուր to մոտեցում, modify. բայց մենք փոփոխում ենք դա, We want people to understand ուզում ենք մարդիկ հասկանան their relationship to Christ, իրենց հարաբերությունը Քրիստոսի հետ, what prayer is all about, ինչի մասն է աղոթքը, how to deal with the Word of God, ինչպես Աստծո խոսքի հետ գործել, ինչպես կիսվել ավետարանը, and how to figure out what this thing called church is. and what ինչը it is. եկեղեցի կոչված բանը եւ ինչը անում դրա հետ, But I can help you understand that բայց ես կարող եմ օգնել ձեզ որ by հասկանալ, having you read books, գրքեր կարդալով, simpler books, harder books, բարձ գրքեր, բարդ գրքեր, by having you listen to podcasts, and ոդկաստ sermons, լսելով եւ քարոզներ լսելով, by sending you links to And short internet posts, ինտերնետային հոդվածներ կարճ or by ուղարկելով, creating a site ստեղծելով with short internet posts. сайթ, որ ունի ինտերնետային Leave փոստեր, your comments on. որտեղ որ դու կոմենտ ես գրում, But բայց
The modern context is going to force all of us to Ներկայիս be more կոնտեքստը creative ստիպելու է մեզ լինելու ավելի կրեատիվ in how we եւ share the gospel ինովատիվ, and ստեղծողական how we disciple people. մեր ավետարան կիսվելուց եւ աշակերտություն Because the way անել։ we've always done it won't be good enough. Այսինքն այն ինչպես մենք We don't արել ենք, use the word of միշտ չի լինելու, միշտ չի լինելու բավականին լավ։ Մենք Աստծո խոսքը չենք փոխում, We are open to բայց changing մենք բաց the ենք delivery. փոխելու այդ առաքման առումը, How do we get it to you? ինչպես ենք տալիս։ Now, there are other nuances that come into Ուրիշ նյուանսներ կան, որոնք որ գալիս են world. աշխարհայացքի հետ։ Some worldviews are Որոշ progressive. աշխարհայացները պրոգրեսիվ են And the key word in these kind, եւ here again, կարևոր again, բառը take որ this word, կլսես, այստեղ growth and development. աճ եւ զարգացում։ We should get better and better and Մենք better. պետք է ավելի լավանանք։ You know, whether it's my personal life or my business or my Կապ չունի church, բիզնեսն է, եկեղեցին, անձնական things կյանքը, should develop. ամեն բան go պետք է from զարգանա։ A less good state to a Պետք է better. ավելի վատ տեղից ավելի լավ տեղ գնամ։ Now, there's the opposite of that. Դա դրա հակառակը, There's the reactionary or regressive. ռեգրեսիվ է կոչվում։ And these people are always looking Եվ back այս մարդիկ միշտ հետ են նայում։ and they're saying the Yeah, best that's is awesome. behind us. Լավագույնը մեր հետևում է։ It's filled with nostalgia. Do you know what nostalgia? Yes, of course. Նոստալգիայով է լցված։ It's filled with nostalgia. Դրանով է Ah, the լցված։ good old days. Լավ հին օրերը։ Now, this doesn't just happen. Սա ուղղակի տեղը չի in other ունենում։ people. Հին մարդկա, ծեր մարդկանց մեջ։ In this type of mindset, Այս մտածելակերպի մեջ։ I've encountered it in young adults Ես երիտասարդների մեջ եմ that have been out of սարել։ university less than 5 years. Ովքեր որ 5 տարուց ավելի քիչ է որ ահամասան ավարտել են։ Because now they're in a job Որովհետև իրենք հիմա աշխատում են։ and they have a boss Եվ ունեն շեֆ։ and they have to go in every day. Եվ պետք է ամեն օր գնան։ And they start remembering, Այ, "Oh, was this stupid? Եվ ուսանող վախտերից։ Ինչը գիշերվա երեքներում ենք։ Գնում ենք քննությունից, բայց ոչ միշտ And now դասերն they ենք։ start." Եթե ես տենց անեմ, գործից դուրս կանեմ։ Or, oh, maybe 40-year-old 40 տարեկան։ starts looking back, Սա հետ է սկսում։ looks at his wife and says, Երկնաչ նայում ասում։ "You remember Հիշում ես, when we could go to a restaurant երբ կարող ենք գնալ ռեստորան, and not have the kids throw food at everywhere? եւ երեխեքը ամեն շփորտային այդ գերակուրը։ Ռոմանտիկ։ And now we have to put the rope on the kids." Անցած զբոսանք հիմա So պետք they է don't run բան երեխեքի վրա, երեխին բառնով կապեն, որ չվազվզի։ Each time we start thinking back, Ցանկացած ժամանակ, երբ որ մենք հետ ենք սկսում նայել եւ մտածել, որ լավագույնը իմ հետևում է, դա ռեգրեսիվ your մտածողություն։ church is too new for that to happen. Ձեր եկեղեցին դեռ շատ նոր է, որ դա տեղի Give ունի։ it 5 more years and some people will be Մի thinking. 5 տարի դուր ու որոշ մարդիկ կմտածեն այսքեր։ Some are very revolutionary. Որոշ մարդիկ հեղափոխական են, մենք ռադիկալ փոփոխության կարիք ունենք։ Why would we improve it? Ինչու լավացնենք։ Why would we paint the walls? Ինչու ընդհանրապես Tear the house. tear the house, Destroy the house. ընդհանրապես вообще տրակացնենք։ You can't. Funding Why would we improve systems? Ինչու է պետք որ այդ համակարգները ավելի լավացնենք։ Ակի նոր ստեղծենք։ And in these kind it goes, Եվ այստեղ ավելի շատ when I see people with this kind of mindset, երբ ես մարդկանց եմ տեսնում այս մտածելակերպ, որ իրենք են հոգնածնում են։ because they're here. Որտեվ ստեղեն And I've even been in organizations where Yeah. the leader was this way. Նույնիսկ կազմակերպությունների մեջ եմ եղել, որ նրանց աշխարհայացքը այս կերպով է The եղել։ more radical, the better. Ինչքան ռադիկալ այնքան ավելի լավ։ And we'd be at a meeting, Ինչար հանդիպան we ենք, make a decision, որոշում ենք we make a կայացել, plan. պլան ենք մշակում։ They have another meeting the next week. Հաջորդ շաբաթ I'm ուրիշ teaching, մտան or I'm away. I can't go. հանդիպում են կամ չեմ Come կարող back 2 անեմ։ weeks later. Երկու շաբաթ հետո գնում եմ։ When are we going to work on this plan? Երբ ենք այս Oh, ծրագրի we վրա forgot that. աշխատում։ Մոռացանք We have a դրանից։ new plan. Նոր պլան ունենք։ But we reached this decision. Yeah, Բայց մենք այս որոշում ենք, դե but we decided we're going to do something. չէ, որոշեցինք ուրիշ բան ենք ուզում անենք հետո։ That's the revolution. Դա You know people like հեղափոխական է։ that? Սա այսպեսի մարդկանց ճանաչում եք։ Is that Hovnan? Հովնան այդպես է։ Հեղափոխական հովնան։
He's the conservative. Կոնսերվատիվ է, պահպանողական։ Why fix it Ինչու դզել ինչ որ if it's not completely broken? եթե մինչև վերջ ջարդված չի։ Yeah, the wall looks bad. Վատ տեսք ունի այդ It's պատը, good standing. հա պատը կանգնած է, Yeah, my car runs bad, ավտոս վատ է գնում, but it still runs. բայց դեռ քշում եմ, If it's not completely broken, եթե don't fix it. մինչև վերջ փչացած չի, մի ուղի։ There are whole religions that have that as a principle. Կրոնակ կրոններ կան, որ սա ունեն որպես And սկզբունք, subgroups in other religions. եւ տարբեր կրոնների տարբեր խմբեր, ենթախմբեր։ In the Orthodox Church, Ուղղափառ եկեղեցում it would be interesting to know if it's in the apostolic or not. հետաքրքիր է իմանալ առաքելականում այսպես է թե The ոչ։ idea is Գաղափարը հետևյալն է. the most sure and safest options Ամենաապահով are եւ the ancient հստակ ones. հստակ տարբերակները հին տարբերակներն են։ The theology in the Orthodox Church Ուղղափառ եկեղեցիում has աստվածաբանությունը not changed չի փոփոխվել since the 4th century. 4-րդ դարից։ And they will even say the Նույնիսկ rituals they ասում do են ռիտուալները, որոնք որ անում են, ինչպես է ձեռքերը բանանում, շարժում եւ goes ինչպես all the way են back to Solomon's temple մինչև Սողոմոնի and was տաճարը։ passed to the apostles. Եվ որը տրված էր առաքյալներին եւ դա տրված է նաեւ մեզ այսօր։ Now, the next point, I've Հաջորդ only been in կետը one apostolic church, so նայում ենք առաքելական but եկեղեցիում the են, architecture բայց ճարտարապետությունը of any Orthodox church օրթոդոքս եկեղեցու is to be a representation of the architecture in Solomon's դի temple. ներկայացնի Սողոմոնի տաճարի ճարտարապետությունը Yeah, դի նման լինի։ Այսինքն ունենք պես Beyond պատը that wall can only go the priest. եւ միայն Holy դրանից հետո ոնց որ սրբության Yeah, սրբոցը altar գիտի միայն քահանան գնա, ունենք Which այս is like a holy զոհասեղանը, area where որը որ սուրբ Zechariah տարածքն է, որտեղ Զաքարիան էր կանգնում, incense երբ որ խունկ էր մատուցում, before the people. եւ դե հետո ունենք ժողովրդի And բակը, then there's typically an outside area որպես կանոն կա դրսի that's like a տարածք, square որը որ around մի it, հրապարակ է դրա which is like շուրջ, typical to the Gentiles. որը որ հեթանոսների That's not accidental. որը որ հեթանոսների տասն You եւ go to դա different countries, պատահական չէ, տարբեր երկրներ կարող են տարբեր same basic քաղաքներ architectural plan. նույն ճարտարապետական ծրագիր, Because there's an assumption որովհետեւ ենթադրություն in կա their theology իրենց and in any type of հաստատությունում really conservative եւ movement. շատ կոնսերվատիվ շարժումների մեջ, If you change the եթե դու forms, փոխես you ձևը, change the substance. դու փոխում ես իր էությունը, You can't be innovative in methods. այսինքն չեն կարող նորարար լինել No, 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 no. մեթոդների մեջ, չէ, Holy things սուրբ are բաները, done by holy people, սուրբ մարդկանց on holy բաները, սուրբ տարածքի Only. վրա միայն, and it can only be holy territory դա միայն կարող է լինել սուրբ if you have տարածք, a piece of the body of a saint buried եթե in that դու building somewhere. սուրբ մարդու ինչ որ մի մաս այդտեղ թաղված ունենաս։ And so what you're doing is you're not trying Ինչ to ես անում, դու չես փորձում be innovative or creative. նորարար You're կամ կրեատիվ, նույնիսկ էֆեկտիվ just լինի։ trying to preserve. Ուղղակի փորձում ես պահպանել։ The interesting thing, Հետաքրքիր բան է։ where this is the view of people Երբ մարդիկ ունեն այս տեսակետը or the heart or spirit of the dominant religion, կամ այդ այնտեղի կրոնի հոգու մեջ ասա, there's very seldom economic development in that country. այդ երկրում կա շատ քիչ էկոնոմիկ տնտեսական զարգացում։ Ինչու՞։ I think you understand why. Մտածում եմ հասկանում եք թե ինչու։ Syria Ինչը it was in Syria. İslam'dan açıklarının başı tensili. In Islamic countries it's usually like that. They're preserving. Երենք ուղղակի պահպանում են։ In Islam, it's interesting. Իսլամում հետաքրքիր է։ They are preserving Իրենք պահպանում what են existed at the time of Muhammad. այն ինչ որ գոյություն ունեցել Մուհամեդի ժամանակաշրջանում։ They have a holy language, one. Իրենք ունեն մի սուրբ լեզու։ The Quran is only really valid in Arabic. Ղուրանը իրականում վավեր է միայն արաբերենով, Muhammad ինչու spoke Arabic. Մուհամեդը խոսում էր արաբերեն։ Why do women cover up? Ինչու են կանայք իրենց փակում, Because women in the time That of Muhammad կանայք dressed like that. Մուհամեդի ժամանակում այդպես էին հագնվում։ So they've taken a particular historical period, Վերցրել են կոնկրետ the days of the պատմական ժամանակաշրջան, հիմնադիրի օրերը and the secret to success is եւ preserving գաղտնիքը what existed at that time. եւ հաջողության գաղտնիքը կայանում է այդ ամենը պահպանելու մեջ։ There are Christian groups that do the same thing. Ան քրիստոնեական խմբեր որ նույն բանն են անում։ In America, we have a group Ամերիկայում called Amish. ամիշներին They loved life in իրենք the սիրում են 19th century. կյանքը 19-րդ դարի։
And they live as if it's still the Եվ 19th իրենք century. ապրում են ոնց որ թե դեռ They don't 19-րդ have դարը, cars, չունեն they մեքենաներ, don't have electric lights, չունեն լույսեր, էլեկտրական լույս, they have no technology, չունեն ոչ մի տեխնոլոգիա, and they found a place that they like. իրենք գտել են մի տեղ, որ սիրում են, In some places, որոշ տեղերում there was a group of Baptists that showed up in Մկրտականների 1961 բերկա 1961-ին է հայտնվել in the Soviet Union, սովետական միության մեջ, and they now are often known as the Independent Baptists. եւ իրենք անկախ բապտիստ անունով են, ահա, Soviets, really. այս անունով են հայտնի, But they still dress as իրենք if it's կրկին 1961. հագնվում են, ասես թե 1961 թվական, And you can see them in կարող ես an airport and you տեսնել go, those are Independent Baptists. Aeroportum ասում են անկախ բապտիստներ, Because they look like people in the village in 1960. տեսքն ինչ որ գյուղացի կհապներ 1961 թվականին, որտեղ դա սուրբ ժամանակաշրջանն է, You have optimistic worldviews. լավատես աշխարհայացք, Life is going to get better and better. կյանքը ավելի լավն է դառնալու, And you have pessimistic. եւ անենք բանը վատատես, Men worse than փոխետես, we. վատը ավելի վատ լինելու, Are Armenians more optimistic or more pessimistic? հայրը ավելի լավատես են թե վատատես, Think more I think pessimistic. person, yeah, more Okay. complex Okay, you're people, complex. but yeah, more pessimistic, Okay. yeah, because of our destiny, because of Yeah. where we went through. Right. If you had won the war with Եթե Azerbaijan, Ադրբեջանի հետ պայքա some of your people would be պատերազմը more արդեն optimistic. որոշ մարդիկ ավելի դրական But տրամադրում, right now it's hard to be optimistic. բայց հիմա լավատես լինել դժվար է, And I realize I need to pray for you more. Yeah. There- դե ավելի շատ աղոթեմ դրա համար, there's another one that's not in your slides, but it's called fatalistic. հայր մեկը որ չկա սայանում կաշան ֆատալիստ, People that have a fatalistic worldview մարդիկ ովքեր ունեն talk ֆատալիստական about աշխարհայացք, destiny. They'll խոսում talk են about ճակատագրի fate. մասին, խոսում են they're the same word in Armenian as far as I know. Just use that to listen. Fate to destiny այնց համարյա նույն բաների մասին, Let's try this. ճակատագրի, Either a negative fate or a positive այսինքն fate. Can we do that? yeah, sure, սա դրական ու բացասական ճակատագրերի մասն է խոսքը, You can't determine your future. դու չես կարող որոշես քո բանը ապագան, Fatalism assumes your future's already been written. ֆատալիզմը ասում է որ քո ապագան արդեն գրված է, ճակատագիրը գրած է արդեն, All you can do is accept it. այսինքն միայն կարող ես ընդունել դա, Whatever will be, will be. ինչ լինելու է լինելու է, It's hard to be very optimistic in շատ that. լավատես չես կարող լինել սրա But մեջ, then again, բայց կրկին you can't be totally pessimistic. չկարող վատատես You know, լինել, you might- ամուսնու չգիտես, Good, գուցե ապագաս լավ է լինելու, but it's just not under your control. բայց դա քո կառավարության տակ չի, Okay, any questions about these dimensions of սրանց worlds? հետ կապված ինչ որ հարցեր կան աշխարհայացքների, which one does the Bible support the most? I can't say, Չեմ կարող ասեմ, Jesus was definitely, his worldview did not fit into the conservative. Հիսուսի մտածելակերպը կոնսե պահպանողականի մեջ You չէ, heard it said, but I said. դուք լսել եք որ ասես, բայց ես ասում եմ ձեզ, դա ռադիկալ էր ավելի, And he attacks the established groups. հարցակվում է այն խմբերի վրա, որ արդեն կային, When he looked at the հաստատված են, երբ որ նայեց Pharisees who հարիսեցիներին, were ովքեր որ լավագույնից լավագույնն են տեսականորեն, ասես դուք օծեր եք, and you're hypocrites. որ դուք He կեղծավորներ was եք, not giving them a compliment. հենց կոմպլիմենտ չէր անում դրանով, And so he's opposing the And, structure of the այդ Sadducees, օրվա Pharisees, սադուկեցիների, փարիսեցիների կառուցվածքներին դեմ է կենում, and even the people եւ նույնիսկ expecting the kingdom մարդիկ, to ովքեր be որ մտածում են geopolitical. թագավորությունը լինել գեոպոլիտիկ, ասում են ոչ, I'm ոչ, a ոչ, king of a different sort. ես ուրիշ տեսակի So թագավոր he եմ, would have been, ինքը ավելի շուտ կլիներ, կարծում եմ or at least would have been perceived as revolutionary. Հիսուս ավելի հեղափոխական կլիներ, փոխում ամեն ինչ, But բայց he'll say, I did not come to That's right. destroy the law, չեմ եկել որ կործանեմ
օրենքը, բայց որ կատարեմ այն։ So he was revolutionary Հեղափոխական էր, because they had corrupted, որովհետև իրենք Foundation. կոռումպացրել էին այդ հիմքը and he had to do a revolutionary եւ thing. ինքը պետք է աներ հեղափոխական մի բան Աստծո սկզբնական գաղափարը I վերականգնելու think համար։ the biblical worldview has a Մտածում եմ, lot որ of Աստվածաշնչյան մտածելակերպ պրոգրեսիվ գաղափարներ ունի իր մեջ։ God in the Old Testament begins revealing himself, Աստված 5 կտակարանում իրեն սկսում է հայտնել and his revelation becomes more and more եւ իր detailed. հայտնությունը And ավելի եւ ավելի դետալներ եւ ավելի շատ ամբողջական է դառնում ժամանակի ընթացքում։ Այն ինչ որ Աստված է, and some people will use this analogy. որոշ մարդիկ ներողություն հետեւյալ The Old անալոգիան են Testament is like օգտագործում։ it's when the flower comes Հին up, կտականը բողբոջի պես է։ and everything is there. Այդ ամեն ինչ կա դրա But մեջ։ the New Testament is the flower. આવշուտ կոկոն են չի ասում դրան, այս բանը ծաղիկն է արդեն։ Այն ինչ որ կա It's այստեղ, explicitly said. այս հստակ ավելի վառ կերպով տեսնում ենք հստակ։ So revelation is progressive. We learn more and more Հայտնությունը about it. պրոգրեսիվ է, ավելի բաներ են That's why we ծովում։ interpret the Old Testament through the New Testament. Սրա պատճառով մենք հին կտակարանը մեկնում նոր կտակարանի լույսի տակ։ Spiritual growth is definitely progressive. Հոգևոր աճը իրականում պրոգրեսիվ է։ Դու You're a young man, փոքր երեխա ես, երիտասարդ ես եւ հետո արդեն հասնում always say we're ես developing from glory to glory. Ողոսը կա parkից գնում դեպի The reactionary, I don't see much in the Bible. արձագանքող չենք տեսնում An all-knowing God doesn't have to react. եւ Աստված կարիք չունի He knew from when he արձագանքելու created որտեղ the world, every event that ever ինքը ամեն ինչ գիտեր թե ինչ է տեղի not ունենալու much of that. Now, of course, I don't think it's a mystical world. չեմ կարծում եմ միստիկ աշխարհայացք է It's definitely religious, Կանոնական է not necessarily scientific. այդքան էլ գիտական չի There is a role for human reason, because we're to love God with all of our heart, soul, mind. մեր մտքով պետք է սիրենք Աստծուն, այսինքն But I would say միտքին տեղ է Most տրվում of all, the biblical worldview might be classified as religious. կարող ենք ասել որ Աստվածաշնչյանը ամենամոտիկը կրոնական աշխարհայացքին է It's not conservative in the sense of just Պահպանողական preserving for the sake of չի preserving. որ պահպանում է ուղղակի պահպանելու նպատակով Rather than optimistic or pessimistic, I would say it's realistic. ես չի ասի օպտիմիստ կամ պեսիմիստ կասեմ Realistic ռեալիստ about The իրատեսական world is created by God. այսինքն լրիվ իրատեսական է որ Աստված է ստեղծել Jesus աշխարհը has delivered us from the curse of sin. այն ընկել է հետո Հիսուսը մեզ ազատում է But we մեղքի don't have all the benefits yet. անեծքից բայց մենք դեռ չունենք We դրա have all բոլոր it is, օգուտները but not quite yet. դա արտասթակալություն եկել է բայց դեռ ոչ It's not ամբողջական And we have those structures. And so I would say it's definitely, the Bible is very Ես realistic about կասեի people. Աստված շատ իրատեսական է նայում It մարդկանց shows us that great people make really big Ցույց է տալիս որ մեծ մարդիկ շատ Peter, մեծ խաներ են Պետրոս, your Դավիթ, hero Noah, Նոյա, քո rescues հերոսը everybody from the flood, սա and gets drunk. փրկում է Yeah. այդ բանից ջրերից հետո խմում հարթում Biblical heroes are not superheroes. Աստվածաշնչյան հերոսները սուպեր հերոսներ չեն Now we're going to look at Հիմա գնանք some 7 classic 7 worldviews. դասական արտահայտությունների Characteristics. սրանք բաներ են որակներ են The next բնութագիրներ են հաջորդ 7-ը որին I can կնայենք classify այն են թե ինչպես կարող ենք դասակարգել worldviews աշխարհայացքները in relation to what they say about God. կապված նրա հետ թե ինչ են ասում նրանք Աստծո So մասին these are 7 overall Սրանք views յոթ of God. Is there a ներողություն God? And how is 7 he like? ընդհանուր տեսություն են Աստծո մասին արդյոք կա Աստված եւ ինչ տեսք ունի նա The first of these is առաջինը theism. թեիզմն է Now, or you could call this monotheism. կարող ենք անվանել մոնոթեիզմ It's better to call it monotheism. ավելի լավ է կոչել There մոնոթեիզմ is only one God միայն մի Աստված and գոյություն he's a personal being. եւ նա անձնական է And he is beyond and above the physical universe. Եվ նա ֆիզիկական աշխարհից այն կողմ է եւ ավելի մեծ։ Now, Muslims are monotheists. Մուսուլմանները Christians մոնոթեիզմ, are monotheists. քրիստոնյաները Jews մոնոթեիզմ, are monotheists. հրեաներն են։ It's basically only 3 major world religions that are Երեք monotheists. մեծ կրոն կա աշխարհում, որոնք մոնոթեիստական են։ The other is the opposite. Մյուսը սրա հակառակն է, աթեիզմը, There's no God. չկա Աստված։
There's no God that lives beyond the universe. Չկա Աստված, որ գոյություն դիազերքից այն կողմ, չկա Աստված, որ լցնում է դիազերքը։ The universe is just a self-sustaining. Դիազերքը ինքն իրեն պահող մի մեխանիզմ է։ Atheists need to be materialists from it. Աթեիստները իրենց բնությամբ պետք է լինեն մատերիալիստ։ And it's hard to be a materialist and not be an atheist. Դժվար է լինել մատերիալիստ ու չլինել աթեիստ, ոնց որ մեկը մյուսի հետ է գնում։ Now, you get Far East, Երբ որ գնում ես ավելի հեռու արևելք, and then you get into այնտեղ տեսնում ենք pantheism. պանթեիզմին ենք հանդիպում։ God is everything and Ամեն everything ինչ is God. Աստված է եւ Աստված ամեն ինչ։ Hello, God. Բարև Աստված, բարև Աստված, Hello, God. բարև Աստված։ If you watch Disney movies Եթե Disney մուլտիկներ եք նայել from the 1990s, 90-ականներից, this philosophy is everywhere. սա ամենտեղ է։ It was a movie, Pocahontas. about this Indian Պոկախոնտասը woman. հնդկասիա The river is my brother. գետը իմ She's եղբայրն է, singing to the tree. երկում է ծառին, Because God is everywhere. որովհետև Աստված ամենուրեք է։ What do they call that? Almost a little baby lion. Simba. Սիմբան, The circle of life. կյանքի We're all շրջանը։ connected. Մենք I բոլորս hate you, but that's okay. ես ուտում եմ քեզ, I'm բայց այդ fine, I նորմալ hate է։ you, but that's just the circle. Բայց That's pantheism. պանթեիզմի մասն է Everything խոսքը is- գնում։ Ամեն ինչը կապված է։ There's another one. It's Եվս it was մեկը կա։ translated called panentheism. Պանենթեիզմը։ God fills all the universe, Աստված լցնում է ամբողջ դիազերքը, but he also is a little bit bigger than the universe. բայց մի քիչ ավելի մեծ է դիազերքից, եթե սա է դիազերքը, God is here, fully here, Աստված ամբողջությամբ սրա but մեջ he's է, a little bit bigger. բայց մի քիչ ավելի մեծ է, There քան aren't a դիազերքը։ lot of panentheists. Պանանթեիստները այդքան է շատ չկան։ Of course, you have Ունենք polytheism, պոլիթեիզմ, all kinds of gods. բազմաստվածություն, Okay. Romans, Greeks, հռոմեացիները հույները, polytheism. պոլիթեիստ, You have the բազմաստվածներ, whole Zeus, and you have the whole Զևս, all the other gods, բոլոր Hermes, մյուսս, Հերմեսը, Hermes. And in polytheism, պոլիթեիզմում very often շատ հաճախ gods are assigned a sphere of life to control. ինչ որ կյանքի ոլորտ ունեն, որը որ կառավարում են։ This one's the god of the valley, this one's the god of the mountain. Այս մեկը բանը սարերի աստված է, մյուսը ձորերի You աստված է։ see idol worshippers in the Old Testament, Տեսնում ենք կռապաշտների 5 they կտակարանը։ were defeated by Israel, Նրանք Իսրայելը հաղթեց and իրենց։ they thought maybe it's because they're on the mountain. Նրանք որ and սարի Israel's վրա են, down. Իսրայելի աստվածը սարերի աստված։ So they got Israel down in the valley. Իսրայելին ձոր They thought իջեցրեցին։ they'd win because their God was supposedly the God of the valley. Կհաղթեն այս անգամ, որովհետև իրենց աստված ձորի աստված։ He's the God of everything. Այո, աստված ամեն ինչի աստված է։ In African polytheism, Աֆրիկական բազմաստվածության it's մեջ really interesting. հետաքրքիր է սա։ The widespread view in Africa is Տարածված տեսակետ there's Աֆրիկայում։ a tree, there's a river, those are all gods. Ծառերը, It's գետերը, not one God that's in it all, it's this God, the God of the river, the God of the park. ամեն ինչ իր աստվածը ունի։ But Բայց they have a belief in a greater God իրենք մի ավելի մեծ աստծուն են who is հավատում, above all these gods. որովհետև բոլոր աստվածներից վերև է։ Now, Zeus is close to that, Զևսը դրան մոտիկ է, but theirs is even more. բայց ավելի Because շատ in the African որովհետև polytheism, աֆրիկական բազմաստվածության these մեջ gods are in one category, այս աստվածները մի կատեգորիայում են, but the one God բայց մեկ աստվածը is above them. դրանցից բարձր He's է in his own category. եւ ինքը իր կատեգորիայի մեջ է։ These are the guys in the second class train Սրանք cars. երկրորդ This is the only Դա one. այս- ծոր առաջին կլասով է գնում։ So when missionaries went Երբ որ originally, միսիոներները ի սկզբանե and they found that out, գնացին եւ հասկացան սա, they did like Paul in Athens. Պողոսի նման են Աթենքում։ You worship this God you don't know anything about. Ինչ որ Աստծո եք Let me tell you about պաշտում, this որի մասին one բան God. չի, այս մի Աստծո մասին եկեք պատմեմ ձեզ։ He is the Father and his Son is Jesus Christ. Նա հայրն է եւ իր որդուն է Հիսուս And Քրիստոս։ because it fit their paradigm, Քանի որ դա այդ պարադիգմի մեջ մտնում էր, իրենք հավատքի եկան։ Hindu polytheism is just so Հինդու complex. You պոլիթեիզմը have to be այնքան born a Hindu. բարդ է,
Պետք է հինդու ծնվես It's որպես got հասկանաս։ all kinds of dimensions. Ինչ ասես չունի իր մեջ։ Buddhism, there are no gods in Buddhism. Բուդդիզմում չկան So it's աստվածներ։ not a personal being. Չկա անձնական չոր աստված որ երկրպագած։ Բուդդան էլ ուղղակի ուսուցիչ He էր։ evidently liked to eat because he's pretty fat. Եվ շատ էր ուզում ուտել, շատ էր ուտել սիրում որտեվ չաղ է։ A newer 20th century addition to this Եվ 2020 in the 20th century 20-րդ դարից սրա տարբերակը is called a limited God. Սահմանափակ Աստծո տեսություն։ He's limited in some way. Ինքը ինչ որ առումով սահմանափակ է։ There was a Jewish rabbi that wrote a book Մի about this, հրեարաբի կարով սրա մասին գիրք է գրել։ and he said, God is all loving. Աստված շատ սիրող է։ The God Christians worship, the God Jews worship, the only God that is. Այն միակ Աստվածը որ կա։ He is very loving, Նա շատ սիրալիր է, but սիրող, he's not all powerful. բայց նա ամենազոր չէ։ Therefore, he doesn't want evil to be in this world, Ինքը չի ուզում որ չարություն լինի այս but he երկրի։ can't stop it. Բայց նա չի կարող կանգնեցնել դա։ So he's limited. Այնպես որ նա սահմանափակ է։ And it originally came out of that question, Եվ այդտեղից հարց ծագեց։ if God is all powerful and Եթե all Աստված loving, ամենազոր է եւ why do people suffer in this world? Why is ինչքան it evil? մարդիկ տառապում այս չար աշխարհում։ And he said the reason is Այն ասես God wants to do something Աստված ուզում է ինչ-որ բան անի, բայց նա չի կարող։ which doesn't give you a lot of hope. Ինչի քեզ այդքան շատ հույս չի If God տալիս։ can't do anything about Եթե it, Աստված ոչինչ չի կարող անի, we're stuck. մենք And it's pretty bad. խրված ենք։ And that's Ամեն շատ definitely վատ է։ not the God of the Bible. Եվ դա հաստատ Աստվածաշնչի Any Աստված չէ։ questions about this so far? Հարցեր կան սրանց մասին։ You guys are doing so good. Այնքան լավ է։ Now we're gonna talk about, Հիմա խոսելու ենք։ and you're gonna have to do some work on this. Եվ սա մի քիչ աշխատանք եք անելու։ We'll go 5 more minutes, we'll take a break. 5 րոպե էլ կանենք ու ընդմիջում կանենք։ Worldviews Աշխարհ հայացքները որպես կանոն պետք է պատասխանեն կամ փորձեն պատասխանել հետևյալ հարցերին։ And so when you're trying to analyze somebody's world, Երբ որ ուզում եք վերլուծել ինչ-որ մեկի աշխարհ you հայացքը, need to try to find out պետք է փորձեք գտնել այս հարցերի how պատասխանը։ they answer these questions. What is ultimate reality? Ինչ է վերջնական իրականությունը։ Basically, is there a God and what is he like? Այսինքն կա Աստված եւ ինչպիսին է նա։ So that's one of the questions. Սա հարցերից մեկն է։ Is there a God and what is he like? Արդյոք կա Աստված եւ ինչպիսին է նա։ Some worldviews say yes. Որոշ աշխարհայացքներ Some ասում են worldviews այո, say no. որոշ աշխարհայացքներ ասում են ոչ։ Second one, Երկրորդը, what is the nature and origin of the world? որն է մեր տիեզերքի ծագումը եւ էությունը։ The world exists, but how did it get here? Գոյություն ունի մեր աշխարհը, բայց Evolutionists որտեղ է գալիս էվոլյուցիաները մեծ պայթյուն and evolution. եւ էվոլյուցիան դրանից հետո Christian, քրիստոնյաները, God. հրեաները Աստված է ստեղծել։ Some of the Eastern religions, Ավելի հարավելյան կրոններ this world has always existed. աշխարհը միշտ է գոյություն ունեցել։ Now it may go through cycles Գուցե գնում է ցիկլերով, where things get better, worse, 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 կամ ավելի լավ են գնում, կամ ավելի վատանում են ու and then it's created again. կործանվում է, հետո կրկին է ստեղծում, But ստոիկներն matter են never, հավատում։ the material world never disappears. Բայց մատերիալ աշխարհը երբեք Always չի has been, անհայտանում։ always will be. Միշտ եղել է եւ միշտ կլինի։ And in that view, there is no end of the world. Եվ այս տեսանկյունից աշխարհը Most չի is a ավարտվում temporary end of the world. կամ ժամանակավոր վերջ ունի There's an աշխարհը։ end to this phase, as we know. Այս ֆազային կամ փուլին ավարտ կա։ We have to answer the question of Պետք է about man. մարդու մասին հարց Talk պատասխանել։ about God, the world. Խոսում ենք Աստծո մասին, աշխարհի մասին, հետո մարդու մասին։ What's the nature of man? Մարդու հայությունը որն է եւ որտեղից է նա գալիս։ How does evolution answer that question? What Ինչպես is է man? էվոլյուցիան պատասխանում սրանց։ Ինչ են What are humans? ինչ են մարդիկ, մարդկային արարածները։ They're a very Կենդանիներ։ evolved animal. Շատ զարգացած էվոլյուցիոն ապրած And if you have a կենդանիներ։ little bit more of the scientific, Եթե մի քիչ ավելի շատ You'll գիտությունից ասենք, man is a highly developed or Շատ organic mechanism. զարգացած օրգանիկ մեխանիզմ է մարդը։ We're just a living machine. Մենք ուղղակի կենդանի մեքենա ենք։ Why did I like dolma? Ինչու հավանեցի տոլմա, Because of this biological process in my mouth. որովհետև ունեմ այս
կենսաբանական գործընթացին բերանի մեջ։ Why does Hovnan like my shirt? Ինչու է Հովանանը հավանում Սարոշկինը, Սարոշկես հավանում ես, չէ՞։ Because there's this chemical reaction to the Որովհետև color red. քիմիական ռեակցիա կա իր ուղեղում, երբ որ տեսնում է կարմիր գույնը։ It's not that he thinks it's nice to be Asta. old, you know. Լավ է, էլի ծեր մարդը կոմպլիմենտ անեք։ Knowledge. Գիտություն, And also, man, where did he come from? մարդը որտեղից է եկել, Did he ծագումնաբանությունը, Was he created? ստեղծվել է թե ինչ-որ բանից He զարգացել, came from somewhere. but ինչ-որ not- միտեղից եկել են, բայց որտեղից ոնց։ Now, not every worldview will answer well all these questions. Ոչ բոլոր Maybe աշխարհայացիները if we լավ try, if you պատասխանում։ look close enough, you'll Այս find out they're հարցերը։ trying to answer this. Եվ եթե նայեք, իրենք փորձում են պատասխանել այս հարցերին։ About man, Մարդու մասին often today you'll hear, man is basically good. հաճախ այսօր կսեն մարդը որպես հիմնականում լավն է։ Has he driven a car in Yerevan Երևանում ավտո քշել է, or Kyiv կամ Կիևում ավտո or քշել a է, big city in America? կամ Ամերիկայի մեծ քաղաքում։ People are not basically good on big roads. Մարդիկ մեծ ճանապարհների վրա այդքան էլ լավը չեն։ Truth knowledge. Ճշմարտություն, գիտություն։ How can we know? Ինչպես կարող ենք իմանալ, How can we understand? ինչպես կարող ենք հասկանալ, How much can we know? ինչքան շատ կարող ենք իմանալ։ Agnostic says about the question of is there a Agnostic, God? Is there not a God? Աստծո գոյության մասին We can never know. մենք երբեք չենք About other կարող things we can know. But not Ուրիշ about բաների that. մասին կարող ենք։ How do we know? Do we Ինչը think? մտածում ենք, Do we just know by intuition? ուղղակի ինտուիցիայով գիտենք, Do we talk to people? թե խոսում ենք մարդկանց հետ, Do we do experiments? անում ենք ինչ-որ փորձառություններ, ինչպես ենք imանում։ And how do we know that our Եվ results ինչպես are ենք imանում, որ մեր եզրակացությունները կամ մեր արած values? փորձերը ճիշտ են։ What's Արժեքներ։ important, what's not important? Արժեքներ, ինչն է կարևոր, ինչը կարևոր չէ։ What's right, what's wrong? Ինչն է ճիշտ, ինչը սխալ։ And I know that Hovnan thinks it would be Yeah, wrong if I didn't give Hovnan- you a 10-minute break. Մտածում եմ, So- սխալ կլինի, եթե ձեր 10 րոպե ընդմիջում, 10 րոպե։